Գիտեք, այսօր ես ուզում խոսքը սկսեմ Միքայի մարգարեությունից, գիտեք, երեկ ես ուսումնասիրում եմ Միքայի մարգարեությունը, եւ այստեղ այս հրաշալի տեղը գտա, գիտեք, ինձ շատ հետաքրքիր է այս տեղը կարդալ, որովհետեւ մի երիտասարդ տղա, գիտեք, նա ճիշտ ասած չէր Աբստամբում, պարզապես ինձ հետ կիսվում էր, շատ հրաշալի տղա է, եւ նա ասեց, հով մի բան ասեմ, օրինակի համար ես հոգնել եմ, ասեցի, ինչից ես հոգնել, ասեց, օրինակ հոգնել եմ եկեղեցի գալուց, հոգնել եմ աղոթելուց, հոգնել եմ իրականում աստվածաշունչ կարդալուց, հոգնել եմ կամ փառաբանություն անելով, ասեցի, գիտես, ես այսպես էի մտածում, որ եթե նա հոգնած լինի ամեն ինչից, ասեցի, իսկ օրինակի համար ինչ որ տեղ գնաս, մարդ կարողա, չէ, հոգնի, որ չկարողանա, ասենք, թե տեղերից ուզենա, չուզենա վեգանա, ինչ որ հոգնած լինի, եւ պարզապես ամեն ինչից հոգնած լինի։ Եվ ես նրան հարցրեցի, ասեցի, իսկ դու ուրիշ տեղ ուզում ես գնաս, ասում այո, փողոցում զբոսնել ուզում եմ, գնամ միտեղ կաֆե նստեմ ուզում եմ, այդ ամեն ինչ ուզում եմ, պարզապես եկեղեցի եմ հոգնել գնալուց։ Եվ այստեղ, գիտես, ես նրան այստեղ շատ մոտիկ այդ տեղը նրա ասացին, ես նրան իհարկե ասեցի, որ գիտես, սա հոգևոր մեծ հարցակում է քեզ վրա, որ դու պետք է այս հարցը լուծես, որովհետև սատանան բերում է սուտ հոգնածություն, եւ մարդը, գիտեք, երբ որ սկզբից գալիս է, դա կոչվում առաջի սեր, եւ Տերը շատ ուժեղ հայտնության գրքի մեջ ասում է, դու կորցրել ես առաջի սերը, այսինքն առաջի սիրո ժամանակ դու ամեն ժամանակ վազում ես, ինչ որ բան անում ես, ինչ որ ձգտում ունես, տուն գնաս, սենց անես, եւ նույնը ընտանիքին է վերաբերում, գիտեք, երբ որ նոր ամուսնանում են, տամուսինները միշտ իրար են ձգտում, սենց են, ասում է, տարիներ հետո տեսնում ես, ըսկի տուն չի գնում, կամ գնա կարող գնա մի տեղ աշխատի, ըսկի չտապի, որ իր կնոջը տեսնի կամ մի բան անի, եւ սա առաջի սիրո կորուստ է, որ մարդը վերապրում է։ Մենք երբեք առաջի սերը չպիտի կորցնենք։ Եվ ես ձեզ մի բան ասեմ, գիտես, ոչ թե կա ժամանակ, որ դու վազում ես եկեղեցի, բայց կա ժամանակ դու քեզ պիտի տանես եկեղեցի, իրականում պիտի տանես եկեղեցի։ Ես նրան ասեցի, լսի, դու այսօր գալիս ես քեզ համար, դու դեռ ամուսնացած չես, վաղ ընտանիքի համար ես գալու, հետո կնոջդ համար ես գալու, այլ երեխաների համար ես գալու, դու պետք է եկեղեցի գալը սվարկես, ոչ թե կաֆե գնալ, այլ քո կյանքի մշակույթը պետք է դա դառնա, կյանքիդ մշակույթը, որպեսզի տիրոջ խոսքը լսես ամեն իրակի գազ եւ տիրոջ խոսքը լսես։ Եվ գիտեք, շատ անգամ սատանան տենց էլ խափում է, նա չի ասում աստված չկա, գիտեք, այսօր մի քանի խափանքների մասին ես նույնպես կխոսեմ, նա չի ասում աստված չկա, նա ասում աստված կա, պարզապես դու շատ հոգնած ես, դու պետք է հանգստանաս, բայց աստված ասում է, երբ որ դու հոգնած ես, ընդհակառակ եկեք ինձի բոլոր հոգնածներ բեռնավորվածներ, ոչ թե առանց ինձի հանգստացեք, այլ եկեք ինձի բոլոր հոգնածներ բեռնավորվածներ։ Եվ այսպիսով Միքայի մարգարեության մեջ գրված այսպես 6-րդ գլուխ 3-րդ խոսքից, ով իմ ժողովուրդը, ես քեզ ինչ եմ արել եւ ինչով եմ քեզ հոգնեցրել, պատասխանիր ինձ։ Գիտեք, իրականում այստեղ նա Իսրայելի դատավարում, Աստված դատավարում, եւ այս հարցն է տալիս։ Իհարկե այնտեղ շարունակությունը ուրիշ բան Իսրայելին է վերաբերում, բայց հենց այստեղ է վերաբերվում, ես վերցրել եմ, որ գիտեք, գրածա, ով իմ ժողովուրդ, ես քեզ ինչ եմ արել եւ ինչով եմ քեզ հոգնեցրել, պատասխանիր ինձ։ Գիտեք, Աստված հարց է տալիս, եւ մենք օրերից մեր պետք է կանգնենք եւ ասենք, Աստված ինչ ես արել ու ինչով ես հոգնացրել։ Գիտեք, յուրաքանչյուր դժբախտություններ, անկամ որ մեր կյանքում լինում է, ես մոտավորապես արդեն 26 տարվա հովական ծառայության մեջ եմ, ավակի հովական ծառայության մեջ եմ, եւ գիտեք ինչ եմ նկատել, ես երբևիցե մի անգամ չեմ տեսել, որ մարդիկ, երբ որ բողոքեն, ինչ որ դժբախտ պատահար որ լինի, որ բողոքեն, որ սատանան սա արեց, այդ սատանայի գլուխը ջարդելու եմ, ամեն մեկը միշտ ասում է, ինչի Աստված արեց, այսինքն ամեն ժամանակ Աստուն են մեղադրում, բայց ոչ թե երբեք ոչ ոք սատանային չի մեղադրել, միշտ մարդիկ Աստուն են մեղադրում։ Իհարկե հիմա դուք ասես, բայց չէ, որ Աստված պետք է պաշտպանի, պետք է պահպանի, այստեղ հարց է ծագում, այսօր խոսքը իրականում շատ հզոր կլինի, եւ դու ներսի բժշկություն կստանաս, ինչքանով մեր հայացքը դեպի Աստված մինչև վերջ պահել ենք, թե ինչքանով իջացրել ենք մեր հայացքը Աստծուց։ Գիտեք, ես մի բան եմ հայտնաբերել կյանքում, օրինակ հենց եկեղեցի գալու հարցը, չէ, որ ընդհանրապես մարդկանց կյանքում, դա տենց ամեն մեկիս կյանքում, որ օգտակարն ու դուրեկանը դրանք տարբեր հասկացողություններ են։ Ինձ հետ համաձայն եք։ Գիտեք, օրինակի համար դպրոց գնալը, ես չգիտեմ քո համար ոնց է եղել դպրոց գնալը, բայց իմ համար դա ամենաանդուր process-ն է եղել իմ կյանքում, որ ես գնացել եմ։ Դուրեկան չէր, բայց օգտակար էր։ Գիտեք ինչ, այդքան է չես ուզում դպրոց գնաս, այդքան է չես ուզում դասերին նստես։ Գիտեք, երբ որ մենք դպրոց ենք գնում, հիմիկվա սերունդը իհարկե ունի հեռախոսներ, ժամը նայում է, այդ ժամանակ ոչ մեկ հեռախոս չուներ, եւ գիտեք ինչ, ժամացույց եթե մեկը ունենար, դա ինչ որ մեկի պապանն էր ժամացույց, բայց ոչ ամեն մեկը ժամացույց ունենք, բայց
բայց մենք զգացմունք ունենք, գիտեք, մենք գիտենք անգիր 45 րոպեն եփա վերջանալու, գիտեք այդ 45 րոպեն, եւ մենք սպասում ենք այդ 45 րոպեն եւ պետքա վերջանա, եւ մենք պետքա դուրս վազենք, գիտեք ինչ դուրեկան բաներ անելու, ընդմիջումը դա դուրեկան էր, բայց դասը դա օգտակար էր, գիտեք հետո գալիս ես տուն եւ երբ որ տանը լինում ես տուն են գալիս գիտեք հիմա դա այդքան չի չնա շատ տեղեր կան բայց մեր ժամանակն է երբ որ ես փոքր էի մեր ժամանակն ինչի՞մ դա իհարկե իմ ժամանակն է եղել երբ որ ես փոքր էի միշտ դուրսը լիքն էր երեխաների գորգրոցով խաղալով ու մի հատ ինչ որ կնոջ ձայնով հերիքա դե մի հատ խելոք մնացեք ստեղներդ նստեք եւ դու տունը նստած եւ գիտեք այդ երեխաների ձայնը քեզ կանչում է որպեսի դու իջնես դուրս խաղաս նրանց այդ խաղաս որտեւ քո աչքի առաջ խաղերն ա գնում գիտեք մենք լիքը խաղեր ունենք ճտտիկ հավալական մյուս որ լիքը տես խաղեր ունենք որ մենք խաղում ենք իրար հետ ես միլիցա հիմիկվա սերունդը չի հասկանա համբյուտրում այդ խաղը չկա երևի կարելի է հնարել համբյուտրում այդ խաղը գիտեք լիքը տես խաղեր ունեն եւ դու արդեն շտապում ես որ գնում ես գնաս դուրս բայց մայրիկը այդ ժամանակ ասում մի հատ նստի դասերը տարա մայրիկը կամ ծնողն է ասում են մի հատ նստի դասերը տարա եւ գիտես ինչ դու նստած այդ դասերն ես անում Եվ գիտեք ինչ, սենց հոգնած, ինչ որտեղ դասերս ամ ու շտապում ես, երբ եմ ես դասերը վերջացնելու, որ ես դուրս իջնեմ, եւ քեզ ասում են մեկ ժամ կթողենք հետո դուրս գիշնես, երբ որ դասերը տանես, եւ դու արագ է դասեր անում, դու չես զգում ոնց ես այդ դասեր անում, միա որ պարզապես դուրս գնաս, որովհետեւ այդ օկտակարը քեզ պետք չի, քեզ պետքա դուրեկանը, հասկանու՞մ եք, դուրեկանն ա գալը։ Հետո գնում ես ուսուցչուհին, վերցնում ա քո արած աշխատանքը, տնային աշխատանքը, նա չգիտի դու ինչ գին ես վճարել, հասկանու՞մ եք։ Նա չգիտի դու ինչով ես զբաղվել։ Ընդհանրապես ուսուցչուհիները, գիտեք, ուսուցիչները, նրանք երբեք մարդուն չեն տալիս դուրեկանը, մարդուն տալիս են միշտ օգտակարը։ Գիտեք ինչ, ես չեմ մտածում ուսուցիչը դուրեկանն է տալիս, ուսուցիչը օգտակար։ Իհարկե կա թեմաներ, որ դուր է գալի, բայց ընդհանրապես որ վեցնենք, դա օգտակարն է նա տալիս։ Եվ նա անցնում է քոտանային աշխատանքի վրայով, եւ քեզ 3 հատ դնում, որտեվ այնտեղ 2 հատ սխալ է գտել, 2 հատ կամ 3 հատ սխալ։ Նա այդ չնայած ինչ ուսուցիչի ձեռը կընկնես, որ կան ուսուցիչներ, որ շնորհքի տակ են, նրանք ասենք թե 2 սխալը 4 են դնում, բայց կար ուսուցիչ, որ ուսուցչի, որ մեր դպրոցում մի հատ ուսուցչի կար, գիտեք, դա շատ խիստ էր, այդ ուսուցչին շատ խիստ էր, նրա մոտ մի սխալը 3 էր արդեն, մի սխալը 3 էր հավասարվում, նրա մոտ պետքա սխալ չլիներ, ես չգիտեմ, այդ մարդը տենց էր, բայց գիտեք, երբ որ նա քեզ այդ 3-ը դնում է, դու ուզում ես նրան բացատրես, լսի, դու գիտես ես ինչ գին եմ վճարել, ինչ եմ արել, ես իմ այդ լավ բաներից հրաժարվել եմ, այնպես որ գիտեք, բայց նրանք քեզ միշտ վերում էին, օգտակարը, բայց ոչ հաճելին, որ երբ որ դու ցանկանում ես։ Վերցնենք, մենք դպրոց ենք գնում, դպրոցներում մեզ տալիս են օգտակարը, ոչ թե տալիս են դուրեկանը։ Տալիս են օգտակարը, գնում ես համալսարան կամ միտեղ սովորելու, նորից օգտակարի մեջ ես ընկնում, նստում ես դասեր անելու, գիտեք, որ դասեր ես անում, լեկցիաներ ես լսում, նստել լեկցիա լսել, գիտեք, կյանքում ամենատխուր բաներից մեկը, ով այնց այդ համաձայն, դուք հասկա, լեկցիա լսելն է, ամենատխուր բաներից մեկն է, որ լեկցիա լսելը, ես միշտ մտածում հերոս են մարդիկ, որ լեկցիայից մի բան հասկանում են, իրականում լեկցիայից մի բան հասկանում են, բայց դա դուրեկան չի, բայց օգտակար է, չէ՞, դա օգտակար է, գիտեք, մեր ճամբարում ես երեք եմ ճամբարից եկել, այնտեղ ճամբար ենք անցկացնում, և երեք չարաչի օրը ժարի տարած կարտոֆիլի օր էր, ժարի տարած կարտոֆիլի օր էր, և այդ գիտեք, երիտասարդները բոլորը սիրում են ժարի տարած կարտոֆիլ։ Չնայած ժարի տարած կարտոֆիլ ողջ աշխարհն է սիրում։ Գիտեք, դա դուրեկան է։ Բայց օգտակար չի։ Ես չգիտեմ, ինչու օգտակար բաները այնքան վատն են։ Գիտեք, այդ ավսյանկեն, որ բոլորս են ավսյանկակեր։ Ավսյանկակեր, գրեչկակեր, Ու գիտես, երբ որ դու զգում ես, որ միշտ սկսում ես ավսյանկա ուտել, դա արդեն նշան է, որ դու մեծացել ես։ Եվ գիտես, երբ որ գնում ես, մեկ անգամ ես գնացի շուկա, եւ աշխատողը, վաճառողը ինձ ասեց, սա ինչ է, ինչ որ բաներ, վաճառողը ասեց, սա շատ օգտակար է օրգանիզմին։ Ես հասկացա, որ ռեալ ես մեծացել եմ։ Ես հասկացա, գիտեք ինչ, միշտ ես ուզում են ծախեն օգտակար։ Այսօր մարդը, գիտեք ինչ, հաճելին այդքան գումար չի տալի, մարդը տալիս է գումար օգտակարին։ Եվ հիմա, գիտեք ինչ, մենք տեսնում ենք, ինչ է կարծում, օգտակարը դա պետք չի մարդուն։ Օրինակ, համար, ով է երբևիցե բժշկի մոտ եղել։ Երևի ավելի հեշտ կլիներ հարցնել, ով չի եղել։ Ամեն մեկս բժշկի մոտ եղել ենք, կամ մեզ տարել են, կամ մենք գնացել ենք։
Բժիշկները միակ մարդիկ են, որ քեզ ցավացնում են ու դու շնորհակալություն ես հայտնում. Եվ հետո ուրիշին գնում ես, ասում ես, ինքը լավն է, գնացեք, իդոք քեզ է ցավացնի. Գիտեք, ես չեմ մտածում, որ ինչ որ մեկը այդ բժիշկի մոտ է գնում, դա դուրեկան է. Ինչ եք ասում, դուրեկան է բժիշկի մոտ գնալ։ Չնայած կան մարդիկ, օրինակ իմ պապիկը շատ էր սիրում բժիշկի մոտ գնալ, իր մոտ ամենադուրեկան պրոցեսն էր։ Մի բան ցավար, ինքը մի անգամ բժիշկի մոտ էր գնում։ Ու եթե բժիշկ չէր տեսել այդ օրը, դա օր չէր իր համար։ Եվ իրան մի դեղ անում են, մի դեղ դնում են, ինքը առավոտյան վերերկանում և գնում էր, չնայած ինքը մեծ էր, ինքը մեծ մարդ էր, բայց իր համար դուրեկան էր, այսինքն բժշկի մոտ գնալը, ես ճիշտ ասած ծերության մասին, որ մտածում եմ, գիտեք ծերությունը լավ մասեր էլ ունի, իրա լավ մասեր ունի, գիտեք ծերությունը ինչ նում է, լավ, որ անգյալությունը արդարացված է, բոլորը քեզ կհասկանան, ուրիշ դեպքերում չեն կարող հասկանան։ Եվ նա ինքը շատ ժամանակ չէ, այսինքն բանուկորչեր եւ գնել բժշկի գալիս էր, նրան դա դուրեկան էր, բայց ոչ միշտ բժշկի գնալը դուրեկան, բայց օգտակար է։ Ուրեմն սիրելիներս, եկեղեցի գնալը կա ժամանակ, որ դուրեկան է, բայց կա ժամանակ, որ օգտակար է։ Գիտեք, մենք չպիտի գանք եկեղեցի եւ զգանք տիրոշ փառքը միայն այն ժամանակ, երբ որ մեզ դուրեկան է, մենք պետք է գանք եկեղեցի նույնպես այն ժամանակ, երբ որ մեզ օգտակար է։ Ուրեմն, երբ որ քեզ դուրեկան չի, պետք է գաս, որովհետև օգտակար է։ Երբ որ քեզ օգտակար չի, պետք է գաս, երբ որ քեզ դուրեկան է։ Գիտեք ինչ, եւ մենք միշտ պետք է Աստծո մոտ մեզ պահենք։ Ուրեմն, աղոթք անելը, կարդալը, գիտեք Աստծո խոսքը կարդալը, միշտ չի, որ դա դուրեկան է, որ կարդում ես Աստծո խոսքը, բայց որ օգտակար է, դա հաստատ։ Եվ գիտեք, այսօր մենք հրաժարվում ենք օգտակար բաներից եւ գնում ենք դուրեկան բաները եւ դրա համար մեր կյանքը փչացնում ենք։ Գիտեք, մենք ուտում ենք ոչ թե օգտակար սնունդ, մենք ուտում ենք դուրեկան սնունդ, ինչ որ մեր դուրը գալիս է, ինչ որ մեր դուրը գալիս է, այսինքն, բայց ոչ թե օգտակարը։ Եվ երբ որ քո մայրը կամ տատիկը կամ պապիկը, որը իրականում շատ բան տեսել են, ասում է, բալիկ ջան, այդ միսը շատ ժարիտ մի արա, օգտակար չի, խաշի նորքեր, մենք ասում ենք, նա բան չի հասկանում, բայց նա շատ բան հասկանում, նա քեզ ասում է օգտակարը, բայց քեզ պետքա դուրեկանը, որ յուղով լցված լինի, նա սենց, բայց հետո որ մեծանում ես, դու տեսնում ես, որ մտածում ես, ասում ես, լսի, երևի տատիկս ճիշտ էր, որ ողջ քո կյանքի խնդիրները սկսվում է այն կերակուրից, որը դու կերել ես այդ ժամանակները։ Ուրեմն, սիրելիներս, ամեն ինչ չի, որ կյանքում պետքա դուրեկան լինի, կյանքում կան բաներ, որը նույնպես օգտակար է։ Ուրեմն այսօր դուք ընտրել եք գաք այստեղ, որտեղ դուրեկան է եւ օգտակար է մեզ։ Եվ գիտեք, Աստծո խոսքը, ես երեք գիշերը մինչև իմ քնելս, ես լիքը Աստվածաշունչ եմ կարդացել։ Ես քեզ կասեմ, ընդ որ սա դուրեկան էր։ Դուրեկանը գիտեք ոնց կլինի։ Դուրեկանը քնելուց առաջ, որ ինչ որ մի հատ ֆիլմ նայես կամ ինչ որ մի բան անես եւ դրանով քնես, բայց օգտակարը, որ դու Աստծո խոսք կարդաս։ Գիտեք, ես վերցնում եմ օգտակարը եւ ես կարդում եմ Աստվածաշունչ եւ Աստվածաշունչով քնել էի։ Եւ գիտեք, ողջ գիշեր մարգարեներ էր մեջս պատտվում, ինչ որ մարգարեներ, ինչ որ բան, որովհետեւ դրանով եմ ես քնել։ Ուրեմն մենք պետք է վերցնենք նույնպես օգտակարը։ Եվ այստեղ խոսք ասում է, իմ ժողովուրդ, ես քեզ ինչ եմ արել։ Ես չեմ ուզում, որ մենք նեղացած լինենք տիրոջից, մենք պետք է մեր սրտերը բացենք եւ տիրոջ հետ լինենք ամեն ժամանակ։ Եվ հիմա ինչ վերնագիրը կասեմ, իմ քարոզի վերնագիրը կասեմ, Արաքած 24:14-ն եմ ուզում կարդամ։ Այդպես է գրված, այսպես, այդպես էլ իմաստություն գիտությունը քո հոգու համար, եւ նրան գտել ես, եւ մի վախճան կա, որ քո հույսը չի կտրվի։ Տեսեք, ասում, այդպես է իմաստություն եւ գիտություն, ասա իմաստություն եւ գիտություն։ Դու գիտեք ինչ նշանակում իմաստություն եւ գիտություն, դա նշանակում է իմանալ, իմաստություն, երբ որ դու գիտես անցյալը, ապագան, իսկ գիտություն, երբ որ դու գիտես անցյալը։ Այսինքն, Աստված մեզ ուզում է տապարքել, որպեսզի մենք ունենանք ապագան եւ անցյալը։ Հիշում եք, մի քանի շաբաթ առաջ ես քարոզում եմ այստեղ քարոզ, ոնց որ ասած ապագայի մարդը, չէ՞, որ ֆանտաստիկ ֆիլմերում է, որ մեկ ապագայից գալիս է, մի բան պատմում է։ Բայց մեր կյանքում դա իրական է, որ Հիսուսը ապագայից եկավ եւ մեզ մի բան պատմեց, ինչա լինելու, որ մենք չշփոթվենք։ Այսինքն, եթե դու ապագան գիտես, դու հանգիստ կապրես։ Ինչ եք կարծում, եթե դու այսօր վատ իրավիճակի մեջ ես, ցենց ճնշված վատ իրավիճակի մեջ ես, եթե իմանաս 10 օր հետո լավ ալնելու, դե ճնշված կմնաս։ Ճնշված չես մնա, չէ՞։ Խնդիրը գիտեք ինչու՞մն է, որ դու չգիտես, որ լավ ալնելու։ Բայց հենց իմացար, որ լավ ալնելու, իսկ ապագայի մարդը գալիս է մեզ պատմում է, որ լավ ալնելու թե վատ ալնելու։ Եվ եթե դու գիտես ճշմարտությունը, ինչ որ պետք է լինի, դու արդեն իրականում, դու արդեն հույսով սպասում ես լավին։ Օրինակի համար, եթե քեզ կցեն ամենավատ իրավիճակի մեջ, ամենավատ իրավիճակի մեջ կցեն, բայց դու իմանաս, որ դու 1 րոպեից դուրս ես գալու, դա քեզ համար զվարճան կլինի։ Գիտեք, ես տեսնեմ մեկ անգամ ֆոկուսնիկները, որ իրականում ֆոկուս են անում, մի հատ աղջիկա սև
կարոպկայի մեջ դրեցին։ Պատկերացեք այդ աղջիկը ասես երջանիկ ուրախացած մտավ այդ սև կարոպկայի մեջ, գիտեք ինչ, որովհետև գիտեր մի երկու րոպեից հետո դուրս է գալու այդ կարոպկայից, բայց պատկեք եթե այդ աղջիկան ասեն էլ դուրս չես գալու այդ կարոպկայից։ Դժվար թե ժպտար նրան զորո կմցնեն այնտեղ, ինքը իր ոտով չէր մտնի, բայց քանի որ գիտի դուրս է գալու, նա ժպտում էր, ժպտացեք, դուրս եք գալու։ Ամեն։ Ուրեմն այստեղ գրված է, եթե դու ունես իմաստություն եւ գիտություն, մի վախճան կա քեզ համար, որ քո հույսը չի կտրվի։ Մի վախճան կա, որ քո հույսը չի կտրվի երբեք։ Ուրեմն հույսըդ կծնի հավատք եւ հավատքը կիրականանա, կիրականացնի ամեն բան։ Միայն լսի այսօրվա խոսքը։ Ամեն։ Այսօրվա իմ քարոզը, ես չգիտեմ դա ես ճիշտ եմ վերնագրել, թե ճիշտ չեմ վերնագրել, ոնց հնչում է հայերեն, թե չի հնչում, բայց այդ իրավիճակը կա, այսինքն կարող է լավ չհնչի, բայց այդ վիճակը բոլորիս մոտ կա, կոչվում է ճնշված հոգի։ Ով է զգացել, որ իր հոգին ճնշված է, երբևիցե։ Միգուցե եղել է, միգուցե հիմա դու այդ իրավիճակի մեջ ես։ Գիտեք, երբ որ սենց աղիները այդ խառնվում է իրար, ու մոտ է եղել այդպիսի բան։ Իսկ ով կա, որ այսօր ճնշված է։ Գիտեք, կարող է քո հոգին ճնշված լինի հիվանդությունից, կարող է տագնապաս լինի հարազատիդ համար, կարող է ֆինանսական ինչ-որ սոցիալ վիճակների համար ճնշված լինի քո հոգին, և գիտեք ինչ, շատ անգամ մարդիկ չեն զգում իրանց հետ ինչա կատարվում, և ճնշված հոգին ինչ կարող լինի և ով կարող է բուժի։ Դրա մասին այսօր ես կցանկանամ, որ մենք խոսենք, և ճնշված հոգին ոնց կարելի է ազատության մեջ բաց թողել։ Սաղմոս 143:7 տեսեք ինձ ասում, շուտ արա լսիր ինձ Տեր, հոգիս մաշվում է, երեսդ մի ծածկիր ինձանից, որ գերեզմանի մեջ իջնողին չնմանվեմ։ Գիտեք, սա հոգևոր ահավոր վիճակի մեջ է գտնվում այստեղ Դավիթը, և ասում է շուտ արա Տեր։ Գիտեք, ով ա զգացել երբևիցե, որ իրա ճնշումը գալիս, ասենց հոգում ճնշվածություն ազգում, մի հատ խնդիր ա եղել, որ դու ուզում ես դա շուտ վերջանա։ Գիտեք, Դավիթ հենց այդ ամ շուտ արա, բայց գիտեք, շուտ չի լինում շատ անգամ, լինում ա ժամանակ, որ շուտ ա լինում։ Գիտեք, ճիշտ ասած, Աստծո բնավորությունը լիակատար ես չեմ կարող հասկանալ։ Գործ կարակելոցում, ով է շում Փիլիպոսին, Փիլիպոսը մի քաղաքից մի քաղաք գնալու համար հափշտակվեց ու մյուս քաղաքում հայտնվեց, հիշում եք, բայց նույն ժամանակ Պողոս Առաքյալը պետք էր իր ավանակով մոտարապես մի ամիս ճանապարհ գնար, որպեսզի հասներ տեղ, ասում Տեր ասած, չեր կարող նայել, հափշտակվեր, մեկի մոտ շուտ է, մեկի հետ ուշա, և այստեղ Դավիթ ասում է, շուտ արա լսիր Տեր, և գիտեք, երբ որ խնդիրները գալիս է, երբ որ ճնշված վիճակ գալիս է, մենք ուզում ենք ասում ենք, շուտ արա Տեր լսի մեզ, և ասում է, երեսդ մի ծածկիր ինձանից, մեզ թվում է, որ Տերը երեսը ծածկեր է, երբ որ խնդիրի մեջ ենք ընկնում, երբ որ մեր մոտ փառավոր ժամանակը մտածում ենք ամեն ինչ լավ է, բայց հենց խնդիրի մեջ ենք ընկնում, մենք մտածում ենք Աստված երեսը փակել է մեզանից, և այստեղ Դավիթը աղոթում է, սա հոգևոր իրավիճակ է, և գիտեք, Աստված ունի բուժում։ Գիտեք, ճնշված վիճակի մասին խոսալով, ես չեմ կարող օրինակ չբերեմ Հոբին, ամենաճնշված մարդկանցից մեկը, որ հոգևոր ճնշումների մեջ էր։ Հոբը ասում այսպես, և հիմա Հոբ 30:16, և հիմա հոգիս թափվում է իմ ներսում, տեսեք ինչպիսի վիճակ, գիտեք, ես չգիտեմ այդ ճնշված վիճակը, ես կարող եմ այդպես արտահայտել, բայց Հոբը ճիշտ է արտահայտում, ասում է, հոգիս թափվում է իմ ներսում, գիտեք, լինում է ժամանակ, որ գիտեք, մարդու թոքերը դուրս են գալի բերանից, բայց այստեղ ինքը զգում է, հոգին թափվում է իր ներսում, էլ բան չի մնացել, հոգիս թափվում է իմ ներսում, ինձ բռնել են տրտմության օրերը։ Ասա ինձ է տրտմության օրերը։ Գիտեք, սիրելիներս, Հոբը ասում է, ինձ բռնել են տրտմության օրերը։ Այս կյանքը այնպիսին է, որ մի օր քո մոտ լավ է, մյուս օրը կարող է քեզ բռնի տրտմության օրերը։ Հարցը, սիրելիս, նրանում չի, որ տրտմության օրերը գալիս են, հարցը, ոնց ես դրա մեջից դու դուրս գալիս, և ինչ ես դու անում։ Գիտեք, եղանակները միշտ փոխվում են, թվում է, թե ուրիշ բան պետք կալին, ուրիշ բան անում, երեք չարաչի օրներ, մենք Սևանի ափին ունենք ճամբար, և ես գտնվում էի ճամբարում, գիտեք, արև էր, գեղեցիկ արևոտ օր,
Ես անգամ նայում եմ իմ հեռախոսի մեջ, եղանակը ցույց է տալիս արև եւ մի քիչ անպամած նորից արև։ Գիտեք, բայց ամեն ինչ թվաց թե խափում է քեզ։ Հանկարծ մի ակնթարթում, գիտեք ինչ կատարվեց, ամպերը եկան եւ մեծ շատ ուժեղ անձրև սկսեց ու երկար տևեց այդ անձրևը եւ դրանից հետո ցուրտ սկսվեց։ Ես նայում եմ ասում, Տեր Աստված, ես նայում եմ, պետքա որ արև լինի։ Ամեն ինչ ցույց է տալիս, ոնց ես պատահեց, այդպես էլ մեր կյանքի եղանակներն է փոխվում։ Գիտեք, արևը ամեն ինչ լավ է, նստած ես, վայելում ես եւ հանկարծ գալիս է տրտմության օրերդ։ Գիտեք, եթե ես քեզ այսօր ասեմ, սիրելիս, տրտմության օրերդ այսօր եկել է, բայց մի քանի օրից հետո այդ օրերը գնացած արդեն դու հանգստացած կլինես։ Բայց այսօր քեզանից է կախված, տրտմության օրերդ կգնան թե չեն գնա։ Գիտեք, ծերը եկեղեցի ես ինչ կասեմ, ես շատ մարդիկ եմ տեսել, որ դիմավորել են իրենց տրտմության օրերը եւ պահել են մինչեւ իրենց կյանքի վերջ։ Բայց մենք հավատում ենք, որ տրտմության օրերին պետք է ճանապարհ դնես։ Թեկուզ քո կյանքը ցույց է տալիս իր ուրիշ բան, եւ ուրիշ բան է կատարվում, եւ հոբը գիտեք ինչ ասում, ասում է հոգիս թափվում է ինձանից, եւ տրտմության օրերը բռնել են ինձ։ Գիտեք, սա մեծ հոգեվոր վիճակ է։ Այս հոգեոր վիճակից դուրս գալու համար հոգեբանը քեզ չի օգնի։ Ես ձեզ լուրջ եմ ասում։ Հոգեբուժն էլ քեզ չի օգնի։ Գիտեք ինչու, որտեղ նրանք էլ ունեն ժամանակները եւ նրանց ոչ ոք չի կարող օգնի։ Ես չեմ ասում, հոգեբանը ընդհանրապես մասնագիտություն չի, հոգեբուժը բժիշկ չի, ես չեմ ասում այդ բանը, նրանք շատերին են օգնում իրենց ֆորմատի մեջ, բայց երբ որ սենց վիճակի մեջ ես ընկնում, քեզ ոչ ոք չի կարող օգնի, բացի քեզանից, շուտով դու կզգաս այդ բանը։ Դու ավելի լավ գիտես, դու կարող ես գնաս հոգեբանի կամ հոգեբուժի մոտ, եւ նրանք քո հետ կխոսան, գիտես ինչ, եւ դու ինչ որ կհանգստանաս ու կգաս տուն կմտածես, ամեն ինչ լավ է, բայց խնդիրը չի լուծվի։ Միտքս հանգստացել, մի գուցե քեզ դեղ կտան, կխմես, եւ գիտես դեղը կխմես, միտքդ հանգստացած կգաս եւ կքնես։ Բայց երբ որ կարթնանաս, դու կզգաս խնդիրը, դու խնդիրի մեջ ես։ Գիտես, եթե քեզ փակել են մի հատ մութ սենյակում, ինչքան էլ մարդիկ ուզում են գան քեզ համոզեն, որ ամեն ինչ լավ է, եւ քնաբերք տան, քնից արթնանալուց գիտես որտեղ։ Նորից մութ սենյակում։ Եվ այս իրավիճակից քեզ միայն կարող ես անես դու Աստծո այդ միասին, որովհետև այս վիճակը մարդկային չի, այս վիճակը մտավոր չի, այս վիճակը հոգևոր է, եւ միայն հոգևոր ճանապարով դու կարող ես այս վիճակից դուրս գաս։ Ինչ որ մեկ կարող ես ամենասիրան։ Ուրեմն տեսեք, եթե դուք լսում եք, եղանակները փոխվում են եւ տրտմության օրերը մեզ բռնում են։ Գիտեք, այսօր ես ուզում եմ մի մեծ գլուխ մի մարգարեից ոնց որ ամեն խոսքը մենք ուսումնասիրենք։ Դա Հովնան Մարգարեն էր։ Գիտեք Հովնանը այդ ինչ պատահեց։ Նա հանգիստ տունը նստած էր օրերից մի օր։ Հանգիստ։ Իր համար տունը նստած, վայելում էր իր կյանքը։ Եվ հանկարծ Աստված եկավ եւ նրան գիտեք ինչ ասեց։ Գնան Նինոյե քաղաք։ Բայց նա չէր ուզում, որ քաղաք ուզում, միայն այդ քաղաքը չէ։ Եվ նա գնաց Թարսի։ Թարս քաղաք։ Նավը նստեց եւ նավը ընկավ ալեկոցության մեջ, որ նավը խորտակում էր։ Եվ գիտեք ինչա գրված Աստծո խոսքի մեջ, եւ նա իջավ նավի, մի հատ խորը տեղը կուչ եկավ ու քնել էր։ Ու մոտա եղել այդ բանը, որ գիտեք այդ հոգեոր ճնշումներից այս կուչ ես գալի ու ուզում ես քնես, գիտես քնած ես, բայց քնած չես։ Խնդրում ձեր բարձացրեք։ Դուք ինձ հասկանում եք ինչի մասն եմ խոսում։ Եվ նավապետը գալիս է նրան, գիտեք ինչ ասում, աշխարհիկը, աշխարհիկ մարդը, հոգևորին գիտեք ինչ ասում, ինչ ես քնել, վեր կաց, քո Աստուն աղոտ կարա։ Հալելույա։ Պատասխանը, գիտեք աշխարհիկի միջոցով ենք մենք լսում, ինչ ես քնել, ոչ ես քուչը մեկը մինչև, գիտեք մենք շատ անգամ այսպես փակվում ենք, մինչև խնդիրը կանցնի մեզանից, շատ լավ ասված, ինչի ջրի, ջրի հատակը, մինչև կանցնի վտանգը։ Բայց լավ, իսկ եթե վտանգը ջրի հատակում է։ Եվ նա մի հայտնություն ստացավ, ամենամեծ հայտնությունը, որ կարող էր ստանալ, ասես, մեղավորը ես եմ, նետեք ինձ ծովը եւ ամեն բան լավ կլինի։ Նրան նետեցին ծովը, եւ գիտեք, ծովը հանգստացավ միանգամից։ Եվ գրված է խոսքի մեջ,
բոլոր նավի անձնակազմը սկսեց աղոթել նրա Աստծուն։ Ամենալավ բանը, որ ստեղ եղավ այդ նավի մեջ, որ նավը ապաշխարեց, դարձավ դեպի Տիրոջը, բայց այստեղ նավի այդ ամեն ինչ լավը, անձնակազմի այդ նույնպես լավը, սկսում է հովնանի ճանապարհը, հովնանի աղոթքը։ Եվ գրված է, մի մեծ ձուկ նրան կուլ տվեց, չնայած մանրատերեք ինձ ասեց, որ կետ էր դա, իհարկե ավետարանում ասում է, ինչպես կետի փորում մնաց, հիմա կետ ձուկը, մեծ ձուկը իրան կուլ տվեց։ Գիտեք, եթե դու ընկներ այդ իրավիճակի մեջ, կա ստեղ մարդ, որ իրան ձուկը կուլ տվել օրից մի օր, որ մենք լիքը ձուկ ենք կուլ տվել, դա հաստատ, բայց որ մեզ ձուկը կուլ տվել, դա այդպես չի եղել, բայց հավատացեք, հոգևոր աշխարհում այդպիսի բան կատարվում է, որ մենք ընկնենք նույն իրավիճակում, որը հովնանն էր ընկել։ Գիտեք, նա իր տանը նստած էր, երևի հովնանը մտածում էր, Տեր Աստված, 3 օր առաջ ես իմ տանը նստած էի, հիմա ես ձկան փորում եմ։ Գիտեք ինչ ոնց է ձկան փորում, նա անգավ ինչի մեջ, ձկան փորի մեջ ինչ կարող է լինի, չպ, և մութ, կատարյալ մթություն, 100% մթություն, ոչ մի բան չկա այնտեղ, և կերակուրը գնալով շատանում է, իրան խեղտում է, բայց նա այդ ժամանակ ոչ թե կուչ եկավ ու ասեց, լավ, ես հիմա կմարսվեմ, նա սկսեց պայքարել։ Դու գիտեք, որ կետի փորի մեջ, ընդհանրապես յուրաքանչյուր մարդու ստամոքսի մեջ մեծ քիմիկական գործարան կա, կիսլատա կա, որ քայքայում է ամեն ինչ։ Ես մտածում եմ, ոչ թե միայն նա գտնվում էր կետի փորի մեջ, մաշկն է սկսել էր քայքայվել և վարվել, որովհետև նա պետք է մարսվեր։ Եվ այդ բանի մեջ նա չի հանձնվում, սերիս, շրջվի ասա կողքինիդ, կամ եթե ինձ լսում ես, ասա չհանձնվես, և Տիրոջ հաղթանակը կտեսնես։ Գիտեք, Հովնանը ինձ համար հերոս է, շատ անգամ նրա վրա մենք ծիծաղում ենք, ասում ենք ծիծաղալու մարգարե, բայց ամենահերոս մարգարեներից մեկն է, նա սկսում է աղոթք բարձրացնել, և հիմա տեսեք իրավիճակը, առաջի խոսք, երկրորդ գլուխ առաջի խոսք, և Հովնան աղոթք արավ Տեր Աստծուն ձկան փորիցը։ Սիրելիս, դու կարաս Տիրոջ աղոթք բարձրացնես քո նեղության տեղիցը, հալելույա, դու կասես, բայց բարձրացնում ես, եթե Աստված չի լսում, շուտով դրանք անդրադառնանք, քեզ օգնում այսօրվա քարոզը, դե շուտով կլսեք, ձեզ շատ կօգնի։ Գրված է, Հովնանը աղոթք բարձրացրեց ձկան փորիցը։ Սիրելիներս, լինես ծարայող, լինես գործունամարդ, լինես ինչ մարդ էլ ուզես, օրերից մի օր դու հայտնվում ես ամենանեղ ժամանակները, նամանավանդ, երբ որ դու ապաշխարում ես, սիրո ժամանակը անցնում է, և դու հայտնվում ես այն իրավիճակում, որ դու երբեք կյանքում չէիր հայտնվել, դու ուզում մտածում ես, սա վերջնա, մարմինս քայքայվում է, ես այդ մութ տեղն եմ, ես այդ կեղտի մեջ նստած եմ, Տերիմ Աստված, բայց Հովնանը ձկան փորի մեջ աղոթ կարեց։ Սերներս, կարևոր չի ինչ կեղտի մեջ ես ընկել, կարևոր չի ինչ հիվանդության մեջ ես ընկել, կարևոր չի ինչ իրավիճակի մեջ ես գտել, մինչև բերանդ շարժվում է կամ միտքդ աշխատում է, աղոթքդ չդադարես։ Հալելույա։ Երկրորդ խոսք, և ասեց, իմ նեղության ինձ կանչեցի դեպի Տերը, և նա ինձ պատասխանեց, անդուտի փորիցը աղակեցի, և դու լսեցին իստեր։ Գիտեք, նա ասում է, որտեղ Աստված իրան լսեց։ Սիրելիս, ես քեզ կասեմ, Աստված քեզ լսում է ամենտեղ, կարևոր չէ որտեղ ես գտնվում, ինչ իրավիճակի մեջ ես գտնվում, ես այսօր ասում եմ, Աստված քեզ լսում է։ Բայց հիմա մանրամասորեն նա իրավիճակն է բացատրում։ Իհարկե, մենք այստեղ գիտենք, որ Աստված պատասխանել է, տեսեք ինչպիսի իրավիճակի մեջ աղել, մի գուցե քո իրավիճակը այսպեսին է։ Երրորդ խոսք, և դու ինձ գցեցիր անդունդի ծովի մեջ, և հեղեղները ինձ պաշարեցին,
քո բոլոր կողակները եւ ալիքները անց են կենում ինձ վրայով։ Եղել է պահ, որ ամեն ինչ քո վրա է անցնում։ Ինչ միտք ասես անցնում, ինչ ալիք ասես անցնում։ Գիտեք ինչ հոգևոր իրավիճակ ասա։ Մտքերի հարցակում ալիքները, կողակները ամեն ինչ քո վրա անցակենում եւ դու մենակ ես։ Ասած հոբը հոգի թափվում է ներսումդ։ Չգիտես ինչ անես։ Անկամ եթե մի բռնվելու տեղ լինի, դու կբռնվես, բայց այդտեղ բռնվելու տեղ էլ չկա։ Ոչ մի բան չկա։ Ծայրահեղի իրավիճակա։ Թվում է թե լուծում չկա, բայց չորրորդ խոսքում վիճակը, գիտեք ինչա լինում, ավելի է վատանում։ Լավանալու տեղը վատանում է։ Այ այստեղ մի քանիսին ծանոթ է այս բանը։ Ու մոտ է եղել, որ այս իրավիճակից դու մտածես վաղը կարթնաս լավ կլինի, բայց ավելի վատացել է իրավիճակը։ Լսեք ուշադիր հիմա։ Եվ ես ասեցի, ես վրնված եմ քո աչքի, ես վրնված եմ քո աչքի առաջից, սակայն էլի պիտի նայեմ քո սուրբ տաճարին, այ հենց այստեղ է սիրելիս։ Գիտեք սատանան այսօր մարդուն ոնց է խափում։ Սատանան եթե ասի Աստված չկա, ոչ ոք չի հավատա։ Գիտեք ինչ ասում, Աստված կա, բայց քեզ չի լսում։ Դու ինչ որ մեղք ես արել, գիտես ես ինքս դա վերապրել եմ։ Դու ինչ որ մի բան արել ես, դրա համար Աստված քեզ չի լսում։ Բայց Հովնանը գիտեք ինչ ասում, ասում է ես վրընտված եմ քո երեսի առաջից, բայց իմ երեսը քո տաճարից չթեքեցի։ Սիրիս կապ չունի, որ դու մտածում ես, որ դու վրընտված ես Տիրոջ երեսից, Աստված քեզ չի լսում, բայց դու քո երեսը Տիրոջ տաճարից չհերացնես, հալելույա։ Քո երեսը Աստուծ չհերացնես։ Այո, դու մտածում ես, լավ Աստված ինչ լսում, բայց Տերիմ Աստված, ես քեզ պետքա դիմեմ, ես քեզ պետքա ասեմ, ես քո հետ պետքա խոսամ։ Գիտեք, սա ուժեղ հոգևոր իրավիճակ է։ Լսեք սիրելիներս, որ ձեզ ասի հոգեբանը քեզ չի կարող օգնի, միայն դու քեզ կարող ես օգնել։ Գիտես ոնց ես քեզ օգնում։ Շատերը մտածում են, որ իրանք վրընտված են Տիրոջ աչքի առաջից ինչ որ մեկը կօգնի, բայց իր հայացքը գիտեք ում վրա է։ Տիրոջ վրա է, որովհետև գիտի այս հոգևոր իրավիճակը լուծողը միայն Աստված է։ Սիրելիս, ինչքան էլ մարդու դիմես, ինչքան էլ ասես, մեկը ոչ ոք քեզ չի կարող օգնի, դու երկնային խոսք պետք է ստանաս։ Հալելույա։ Եվ այսպիսով Սատանան միշտ ասում է. Աստված կա, բայց քեզ չի լսում, բայց Հովնանը ամենաճիշտ որոշումը կասեց։ Գիտեք, ասում է, ես իմ երեսը տաճարից չեմ հեռացնում։ Սիրիս, լավա չեն լինելու թվում է, բայց վիճակը հեսա ավելի է վատանալու։ Հովնանի վիճակ հիմա ավելի է վատանում։ Տեսեք հիմա ինչ է կատարվում։ Երեսը տաճարի չի հերացնում, հավատարիմ սպասում է, հալելույա, ով այնց հասկանում ես մասերը, հավատարիմ սպասում ես, իրավիճակ ես լավանալույա, բայց, հինգերորդ խոսք, ինչ շպրտեցին ջրերի մինչև հոգիս, արդեն ջրերը հոգյուն են հասը, անդուտ ինձ պաշարել էր, կյունը գլխիս էր պատատվեցավ, կյունը գիտեք դա ծովային խոտա, տիղմ այսինքը, տիղմը, խոտը, ասում գլխիս վրա պատատվեցավ, գիտեք, ջրերի մեջ խորտակվում է։ Մի գուցե գիտեք, կետ այդ օրը լավ կերել էր, ջուրն էլ խմել էր, ստամոքսի մեջ ամեն ինչ կա, եւ արդեն շնչելու մի փոքր մասը մնացել, երեսը վառվում է, ինքը բոլոր այդ ամեն ինչի մեջ է, տիրն էլ գլխին է հավաքված, բայց մտածում ենք, Տեր իմ Աստված, իմ երեսը քեզանից ես չի թեքել, մի քանի ժամ առաջ ավելի լավ էր վիճակը, ջուրը մի քիչ ծնկերից էր, բայց հիմա խեղդվում եմ, բայց նա շարնակում է իր երեսը դեպի Տիրոջը պահել է։ Նա ունի ճիշտ որոշում սիրելիներս։ Պետրոսը գիտեք ինչ ասում, նեղությանը տորը, եթե թուլացար, կործանումդ մեծ կլինի։ Ուրեմն սիրելիս, Հովնանի վիճակի մեջ ոչ ոք չի եղել, բայց եթե այդ վիճակի մեջ ես, եթե աչքերդ ամնացել եւ քիթդ տրանսը, այլ շնչելու տեղ չունես, միևնույնն է, երեսդ Տիրոջից չհերացնես։ Գիտեք Հովնանը ինձ ինչով է դուր գալիս, որ մենք չենք կարող ասենք, թե դա Հովնան մարգարեն է, ինքը ուժեղ է, ոչ, առաջին խնդրը գիտեք ոնց է սկսվում, որ Տիրոջ ընդհանրապես չէր լսում։ Գիտեք մեր եկեղեցում, եթե այդպիսի մարդ լիներ, կասենք մի հատ աննազանդի մեկն է,
Տիրոջ ընդհանրապես չի լսում, գնում է ուրիշ տեղ, աղոթքի ժամանակ կուչ է գալի, մտնում է մի հատ ծակի մեջ, հետո ասում է ինձ նետեք ծովը, չգիտեմ ինչ էր մտածում, բայց գիտեք ինչ կատարվեցավ, ձկան փորի մեջ նա փոխվեց, նրա կյանքը փոխվեց. Ես մտածում եմ, որ Հովնանը դուրս կգա ձկան փորից, առաջվանը չի լինի, չնայած մի քիչ բնավորություն ուներ առաջվանը լինելու, բայց լիովին փոխվել էր. Ես գիտեք ինչ եմ մտածում, ինչի Աստված տենց արեց, գիտեք այդ ժամանակվա նավերի մեջ միշտ խուց կար, այսինքն բանդ կար միշտ, որպիսի ապստամբներին ձերպակալեին, մինչև տեղ կասնեին, չեն կարա Աստված տենց աներ, որ նստեր խուցը և նավը թեքեր, որ գնար նավը այն տեղը, որտեղ պետք է գնա, լավ, իսկ չեր կարա մինչև նավը գնալը, որ ասեց, ես չեմ գնա այդքան, ես թարսիկը գնամ, ոտը սայթակեր ընգներ ու ասեր, Տեր Աստված ծավ նշանա, շնորհակալ ես, որ չեմ գնում, ինչի Աստված այդ բանը չարեց, Եվ գիտեք, նա իջավ մինչև ձկան փորը և այնտեղից կանչեց տիրոջը։ Ես չեմ կարող բացատրեմ, ինչի այդ բաները կատարվում, որտև ես Աստված չեմ, բայց մի կան կարող եմ բացատրեմ, քեզ հետ ինչ է եղավ, տիրոջ տաճարից երեսը չթեքես, փրկությունը նրանիցն է, միայն նրա անունն է Հիսուս Քրիստոս, որը նշանակում է օծյալ փրկիչ։ Վեցերորդ խոսք, և սարերի հիմանցը մոտն իչա, երկիրն իր նինգերով երեսիս էր հավիտյան, բայց դու իմ կյանքը հանեցիր կորստիցը, ով իմ Տեր Աստված։ Ինքը բացատրում է իշքան խորը վիճակի մեջ եղավ, և ասում է, և դու ինձ հանեցիր, ով Տեր Աստված եկավ պատասխանը։ Գիտեք ինչ ստանում, ինքը դեր ձկան փորում է, դեր ոչ մի բան չի փոխվեց երից, գիտեք ինչ նա փոխվե, հոգևոր վիճակը փոխվեց, որ ես այստեղից դուրս եմ գալու, հույսը եկավ, որ ամեն ինչ լավ է լինելու, գիտեք աղոթքի ժամանակ մենք ինչ ենք ստանում, երբ որ երեսը չես թեքում Աստծուց, դու աղոթքի ժամանակ ստանում ես, որ ամեն բան լավ է լինելու, ամեն բան զորավոր է լինելու, ամեն բան հետևում է մնալու, ամեն բան զորավոր է լինելու, և դու սպասում ես, և հանկարծ ներսումը դու պատասխան ես ստանում, և պատասխանը, և որ ստացար պատասխանը, արդեն կարող ես հույսով հրճակես, և հույսով ասես, ուրեմն դու պատասխանը արդեն ստացար, հալելույա, և 7-րդ խոսք, տեսեք ինչ ասում, հոգիս ինձ վրա նվաղելիս հիշեցի տիրոջը, Եվ իմ աղոթքը քեզ մոտ հասավ, քո սուրբ տաճարումը, տեսեք, որտեղ էր նրա հայացքը, տիրոջ սուրբ տաճարում, ճիշտ է, իսկ որտեղից պատասխանը եկավ, տիրոջ սուրբ տաճարից, սերինես, դեր ինքը կետի փորում է, և ասում է, տեսեք, 7-րդ խոսքը նորից եմ կարդում, հոգիս ինձ վրա նվաղվելիս, ես խոսում եմ հոգին ճնշված հոգու մասին, ասում է, հիշեցի տիրոջը, խնդրում եմ ասեք ինձ հետ միասին, երբ որ հոգիս տրտմած է, ոչ մեկին չի կարող օգնի, պետք է հիշեմ տիրոջը, ու բռնվեմ նրանից, հալելույա, հիշեք Պետրոս ասում է, նեղության օրը դեցը պարտվեցիր, կործանոտ մեծ կլինի, գիտեք ես մարգարության մեջ կարդում էի երեք, մի հատ տեղ էի կարդում, գիտեք ինչ էր գրված, գիտեք փորձանքը երկու անգամ չի գալիս, մի անգամ է գալիս, ու կանցնի, և ասում է, հոգիս իմ վրա նվաղվելիս հիշեցի տիրոջը, և իմ աղոթքը քեզ մոտ հասավ քո սուրբ տաճարիցը, նա սկզբից աչքերը սուրբ տաճարի վրա էր դրել, հիմա սուրբ տաճարից պատասխան է գալիս, դուք ասես չէր կարող Աստված մի անգամ ես պատասխանի, լսեք, սիրելիներս, ես ձեզ մի բան կասեմ, ինչ չարնակեմ, ինչի Հիսուս ասեց աղոթ կարեք, ասեք չունեք, որտև չեք աղոթում, աղոթեք կստանաք և ձեր ուրախությունը կատարել կլինի, ինչու ասես, գիտեք, ես ձեզ կասեմ ինչու ասեց, որտև այս աշխարը սատանայի մթնոլորդի ձեռքն է, միայն աղոթքն է բացում մթնոլորդը և մենք տիրոջից պատասխաններ ստանում ենք, միայն աղոթքի միջոցով։ 8-րդ խոսք, այստեղ շատ մեծ գաղափար է, փուչ ունայնություններին նայողները իրանց լինելու ողորմությունը թողում են, ես հիմա կբացատրեմ, տեսեք, փուչ ունայնություններին նայողներ իրանց լինելու ողորմությունը թողում են, գիտեք մենք ունենք լինելու ողորմություն, որ պետք է լինենք, եթե հարցը դրված է լինել եկամ չլինել, ես գիտեք ինչ կասեմ,
ուրեմն լինել։ Գիտեք Շեքսպիրն է, չէ՞, գրել լինել թե չլինել։ Եվ այստեղ գրված է փուչ ունայնություններին նայողները, գիտեք շատերը ունայնությունների են նայում։ Գիտեք կամարդ ինչով առաջնորդվում։ Ես իմ կյանքում եղել եմ ժամանակ երազներ եմ տեսել, ասում ուրեմն ես երազը պետք է ասենց լինի երազ։ Լսի, երազներով մի առաջնորդվի։ Ամենասխալ բանն է երազներով առաջնորդվելը։ Կան երազներ, որ միգուցե Աստված քեզ ցույց տա, բայց երազներով չէ, որ մենք դի առաջնորդենք։ Սատանան կարող է քեզ խաբի հենց երազներով։ Մի խաբնվի ուրիշի փորձառությունից, որ ուրիշի մոտ այդ ամենը վատ է վերջացել, քեզ մոտ էլ վատ կվերջանա։ Խոսք ասում է, ինչ որ կատարվում է մեղավորի հետ, նույնը կատարվում արդարի հետ, բայց արդարին հանողը գիտեք ով է։ Ի տարբերություն մեղավորին, արդարին հանողը Տերն է։ Երբեք մի կարդա, թե ոնց կատարվեց ուրիշներից գրվածը, փուչ ունայնությունները նայողները ես լինելու ողորմությունը թողում են։ Գիտեք ում նայի տիրոջ ողորմությանը։ Տիրոջ ողորմությանը։ Քեզ համար կա ողորմության բաժին, որ դու կարող ես աղոթքի մեջ ասես, Տեր իմ Աստված, ողորմիր ինձ, խնդրում եմ, քո ողորմություն ուղարկիր, և դու ունես ողորմություն տիրոջից ստանալու ժամանակ, հալելույա։ Եվ այստեղ, որ այսքան բանը կատարվեց, գիտեք սիրելիներս, մենք սովոր ենք սենց ասենք, Հիսուսի անունով կլինի, չամանչես, ողորմություն խնդրես քեզ համար։ Գիտեք ինձ մեկ ասեց, դե ողորմությունը հինգ տակարանում էր, բայց հիմա այդքան պետ չի։ Գիտեք ով ասում են մարդը, որ այսօր լավ եղանակի մեջ է, արևոտ լավ եղանակի մեջ է կանգնած, հենց որ գա ամպեր եկավ ու անձրևները կսկսի, ուրիշ ձև կխոսե։ Ես խնդրել եմ ողորմությունը շատ անգամ, ձեզ մի բան ասեմ, գործում է։ Գիտեք սիրելիներս, կա ժամանակ, հերիք այսպես աղոթենք, Տեր իմ Աստված, հրճակում եմ, դու պիտի ասես, դու պիտի, ոչ մանը պիտի չի, ինքը խաչվեց, մեր ամեն մեկի համար։ Մենք ունենք նա ողորմության կարիք և ասում ենք, և ասում է, ողորմությունը բացմի թող, ամեն մեկիդ համար, հենց հիմա, քո իրավիճակի համար, լսեք ուշադիր, ես ասում եմ Աստծո կողմից, ամեն մեկիդ համար, քո իրավիճակի համար կա ողորմություն։ Եվ իններորդ խոսք, եվ ձկան փորի մեջ, գիտեք հովնան ինչ անում, ուղտ անում, գիտեք ինչ ուղտ անում, ասում է, բայց ես օրհներգության ձայնով քեզ զոհ պիտի մատուցանեմ, արած խոսմունքս պիտի կատարեմ, փրկությունը տիրոջից է։ Նա հրճակում արդեն ողորմությունից հետո։ Նա արդեն գիտեք, դու գիտեք Հովնան այստեղ էլ չի մտածում, որ գիտեք այս խոսքերը մահացող մարդու խոսքեր չեն, որ արդեն մահանում է, արդեն ապրող, շարունակող ապրող մարդու խոսքեր են։ Եվ նա ինչ ասում, նա ուխտ անում և ասում է, բայց ես օրհներգության ձայնով, ոչ թե գիտեք այսօր խաչիկը զոհաբերություն է խոսում, ոչ թե ես տխուրք ասեմ, լավ տիրոջը պետք է օրհներգելու ձայնով, ուրախությամբ ասում է, տիրոջը զոհ պիտի կատարեմ։ Գիտեք ոչ, բացի զոհաբերությունից կա երկիս, որ կանգնած ենք այստեղ և սենց երգում ենք, օ՜, չկա Տերը, մեկը ասում է, օրհներգելու ձայնով զոհ պիտի անեմ քեզ։ Նա որոշում է կայացնում, ողջ կյանքը տիրոջը ծառայի, ողջ կյանքը տիրոջինը լինի, և այդ ուխտը, պատկերացնում եք, որտեղ են ուխտը անում։ Գիտեք շատ մարդիկ ինձ ինչ են ասել, այդ թող մի հատ Աստված ես հարցերը լուծի, տես ինչ խոսմունքներ կտամ տիրոջը։ Ոչ, խոսմունքները տալիս են մինչև լուծվելը։ Հալելույա։ Եվ երբ որ ուխտը արեց, սիրելիներս, 10-րդ խոսք, և Տերը հրամայեց ձկանը, և նա Հովնանին փսխեց ցամաքը։ Հենց այն քաղաքում, որը նա պետք է գնար, հալելույա։ Ահա և վերջ։ Սիրելի եկեղեցի, ես հավատացած եմ ամեն մեկիդ կյանքում ձկան փորից դուրս գալուն։ Գիտեք, սիրելիս կասես, այդ սարսափելի ձկամփորը, բայց ես ձեզ կասեմ, այստեղ նստածներից կան մարդիկ, որ ավելի սարսափելի իրավիճակում են հոգևոր, քան Հովնաններ ձկամփորում։ Հարցը դրված է լինել թե չլինել։ Խոսք ասում է, լինելու ողորմությունը քեզ վրա է։ Այս խոսքի զուր չի սիրելիներս։ Երեք ես ուրիշ բան եմ պատրաստել, պարզապես երեկոյան սրտիս մեջ ստացա,
այս խոսքը։ Եվ սա անհրաժեշտ ամեն մեկիս։ Երեսը չիչացնես, անգամ եթե մնացել է քիթդ, անգամ եթե շնչում ես, երեսը Տիրոս տաճարի չիչացնես, հավատարիմ սպասի Տիրոջը։ Հալելույա։ Փառապանցը խմել եք այստեղ։ Մենք այսօր դեռ ես չեմ վերջացրել, բայց լուրջ աղոթք ենք բարձրացնելու։ Քո կոտրված հոգու համար։ Հավատացեք սիրներս։ Չմտածեք ես, գիտեք, ես լսել եմ քարոզները, հոգեբանները, ստից բաներ չեն, մարդիկ օգնում են մարդկանց։ Հոգեբանական օգնություններ են տալի, կան բաներ, որ իրենք կարող են օգնել։ Ես չեմ կարող ասեմ, հոգեբուժները աստուծ են, մարդիկ ռեալ օգնում են մարդկանց, աստուծ են, բայց կան բաներ, ոչ մի հոգեբան և ոչ մի հոգեբուժ չի կարող օգնել։ Գիտեք, կան բաներ, որ նույն հոգեբանը և նույն հոգեբուժը այդ բաների մեջ են գնում։ Եվ միայն, ինչու է սկզբից ասեցի, միայն դու ես կարող ես հանես դրանից, հայացքը Տիրոջի չերացնես։ Իհարկե, մեր հոգին ճնշվածը, կոտրվածը, բայց մի գուցե դա օգտակար կլինի։ Մենք ավելի ճնշված չենք, ինչքան Քրիստոսն էր կոտրված, բայց Քրիստոսի կոտրված լինելով մենք փրկություն ստացանք։ Գիտեք, ես չգիտեմ, Հովդանը գնաց Նինոյի քաղաք, ոնց քարոզեց, թագավոր է ողջ քաղաքը փրկվեց։ Եթե չներ ձկան փորումը, տենց կքարոզեր, որ մի քաղաք փրկվեր։ Ես այստեղ չէի, և եկա, ես իմացա, որ մի մարդ Հայաստանում իրա վրա բենզինը լցեց վայրել է իրան, և բոլորս գիտենք դրա մասին, և մահացել է։ Գիտեք, ես մտածում եմ, այդ մարդը, ասում են, մեկ ասում է, ինչ-որ բան էր պահանջում, մեկ ասում է, խորը սոցիալ վիճակ ուներ, հավատացեք, խորը սոցիալ վիճակից կարա տենց բան լինի։ Այդ մարդուն Աստված էր պետք։ Պարզապես ես ինձ եմ մեղադրում, որ մի օր շուտ ավետարան այդ մարդուն չհասցրեցինք, որպեսզի Տիրոջը նայեր, վստահեր և հույսը դներ Աստծո վրա։ Գիտեք, անիմաստ գնաց, ոչ մի բան էլ չի փոխվում։ Ինչ էր պահանջում, ինչ էր ուզում, ինչի արեց այդ բանը։ Գիտեք, երևակայի շատ հեշտ է, գիտեք, խնդիրները քսել կնոջը երեխաների վրա և գնալ, բայց դժվարա դուրս գալը։ Այսօր ամենաուժեղ մարդը չպետք է նա իր հոգու ճնշվածության, պետք է դուրս գա, ուրիշներին էլ դուրս հանի։ Հովնանի կետի փորից դուրս գալը, գիտեք ինչ է նշանակում, մի քաղաք փրկվելը։ Քո դուրս գալը, գիտես ինչ է նշանակում խնդրից, շատերի փրկությունը։ Հալելույա։ Ես հիշեցի մի արակ, սա իրական պատմություն չի, սա արակա։ Մեկի տունը, գիտեք, սա կոտրված կուժի արակնա։ Ես մեկ անգամ պատմել եմ սա։ Մեկի տունը դրված են կուժից, կավից, այսինքն կավից կուժեր, ամաններ, ապսեներ։ Եվ այդ մարդու տունը հյուր պետք ա գա։ Եվ մի աման ասում ա, Տերը ինձ ա օգտագործելու, որովհետև ես խորն եմ։ Մյուս կավի աման ասում ա, Տերը ինձ ա օգտագործելու, որովհետև ես ամենագեղեցիկն եմ սարքված։ Եվ բոլորը մտածում են Տերը ում ա օգտագործելու, միայն գիտեք ով չի խոսում, կոտրված կուժը։ Նա չի խոսում ընդհանրապես, որովհետև գիտե ինքը կոտրված է, ինքը ճաքած է, ում ա պետք ինքը, մի գուցե սա հոգևոր իրավիճակն ա քո։ Եվ երբ որ Տիրոջ մոտ հյուրեր են գալիս, Տերը բացատրում ասում ա, սա այս ամանը խորն ա, սա ամենագեղեցիկն ա, և հասնում ա կոտրված կուժին, և գիտեք ինչ ասում, իսկ սա իմ սիրելին ա։ Եվ հյուրեր ասում, ինչու ա քո սիրելին, ասում ա, որովհետև երբ որ ես գնում եմ սրանով ջուր բերելու, իրա կոտրված տեղերից ջուրը թափվում ա,
եւ նրա պատճառով իմ այգին ծաղկանոց է դարել։ Ջրվել է ամեն ինչ։ Եվ համ ես եմ ջուր խմում, համ ծաղիկներս են ջուր խմում։ Ամենահարմարն է ինձ սա։ Սելիս, ահա Քրիստոսը կոտրվեց մեզ համար։ Նրա վերքերից չլիներ վերքերը, արյունը չէր թափվի մեզ վրա։ Եվ մենք փրկություն ոչ մեկը չենք ստանա։ Ահա Քրիստոսի կոտրված տեղերից արյունը թափվեց եւ մենք փրկություն ստացանք, եւ մեր կյանքի այս կոտրված վիճակը, գիտեք ինչա նշանակում, մենք առաջվանել չենք լինի։ Մենք հասկանանք բոլորին եւ կօգնենք շատերին։ Փառք Հիսուսին, հալելույա։ Փառք Տիրոջը։ Փառավոր Աստված։ Սաղմոս 60 վերջի տեղն եմ կարդում, Սաղմոս 63 առաջի խոսքից մինչև երրորդ խոսքը։ Ով Աստված դու ես իմ Աստվածը, առավոտած քեզ եմ մանգալիս, հոգիս ծարավ է քեզ համար, մարմինս քեզ է ցանկանում, ցամաք եւ ծարավ երկրում, ուր որ ջուր չկա։ Այնպես սրբության տեղումը նայեց, այնպես սրբության տեղումը նայեցի քեզ, որ քո զորությունը ու քո փառքը տեսնեմ, որտեվ քո ողորմությունը լավ է, քան թե կյանքը։ Իմ շրթունքները պիտի գովեն քեզ։ Ահա եւ Դավիթը վերջում ասում, անջուր տեղերում, ցամաք տեղերում քեզ մանեկա, բայց քո ողորմությունը ավել լավ է, քան ամեն ինչ։ Փառք Հիսուսին սիրնես։ Նորից կրկնում եմ, ամեն մեկը ունեք Տիրոջից ողորմության բաժին։ Կասես հետաքրքիր է, ինչքան է դա։ Շատ, շատ։ Ասա, ողորմել եմ եւ էլի եմ ողորմելու։ Գիտեք Աստծո անունը ինչ է? Ողորմած Աստված։ Ինչ է կարծում դուք ասես, բայց ես ինքան սխալներ եմ արել։ Ո՞վ է ծնող կամ պապի կամ տատի, խնդրում ձեր բարձրացրեք։ Քո երեխային քանի անգամ ես ողորմե։ Իսկ բաժակդ լցվելա։ Մինչև կյանքիդ վերջը ողորմելու ես, չէ՞։ Այդպես գրված է Տիրոջ ողորմությունը, գիտեք ինչ է գրած Տիրոջ ողորմությունը։ Տիրոջ ողորմությունը հավիտյան է։ Փառք Հիսուսին։ Եկեք բոլորս միշտ կաղոթենք, ոտքի կանգնենք այստեղ։ Հալելույա, եւ երգենք Տիրոջը։ Տիրոջ ողորմությունը գա։ Ով ստացավ այսօր ներսի բժշկություն կամ մխիթարություն կամ հույս։ Գիտեք մենք ոնց ենք առաջ գնում։
Քայլ առ քայլ։ Գիտեք, Հովնանի կյանքը ուսումնասիրելով եւ շատերի մտածում եմ թվում է, թե առաջի աղոթքից հետո ամեն ինչ պիտի լավ լինի։ Գիտեք, ասենց մի ասենց բան, հենց աղոթեցից հենց ամեն բան մի անգամից փոխվի, բայց իրավիճակը վատանում է, վատանում է ու մի անգամից լավանում է։ Այն որ ամենավերջում գիտեք Պողոս Արաքարալի ինչ ասում, երբ որ հույսը կորցրեցինք, երկնայից հույս ստացանք, հալելույա։ Ասում է, հույսը կորցած հույսով հավատացինք։ Գիտեք, երկա ժամանակ որ մարդկային հույսը գնում է եւ գալիս աստվածային հույսը։ Երբ որ եկավ աստվածային հույսը, գիտեք որ ասում է, հույսը շատերը ասում են, հույսը չի ամաչացնի, լավ է ամաչացնում։ Այ աստվածային հույսը երբեք չի ամաչացնի, որովհետեւ հավատքը ծնում եւ հավատքը կատարվում է։ Գիտեք, ես խնդրեմ, որ դուք այսօր աղոթքից հետո չասեք լավ խոսքեր եւ մոռանաք։ Պարզապես պահեք այս խոսքը։ Մտածի, որ դու Հովնանն ես, ամեն մեկը ունեք ձեր կետի փորը։ Գիտեք, ամեն մեկը ունեք ձեր խնդիրը։ Ու ասես, ես սրանով չեմ գնա գերեզման։ Ես սրանով չեմ ապրի ողջ կյանքիս մեջ։ Հրճակում եմ այս խնդիրի վերջը։ Եվ այդ կետը քեզ կփսխի, որտեղ դու չես մարսվում։ Գիտեք ինչն է հրաշքը։ Կետը չմարսեց Մարգարեին, տիրոջ մարդուն, այրուցները չկերան տիրոջ մարդուն, կրակը չվարեց տիրոջ մարդուն, թշնամիները չսպանեցին տիրոջ մարդուն։ Հալելույա։ Պարծվում է տիրոջ մարդը, ոչ ուտվում է, ոչ պարվում է, ոչ էլ հալվում է։ Սեկտրակ միսա կապետնակով պետք է վարվեն, Հովնանը պետք է հալվեր և Դանիելին պետք է ուտեն։ Ստացվում է, ոչ ուտվում ես, ոչ հալվում ես, ոչ էլ վարվում ես, կրակի մեջ ես, կրակից դուրս կգաս, արուսների գուբն ես, դուրս կգաս, կետի փորում ես, դուրս կգաս։ Վերեստին ծնունդ, գիտեք ինչ անշանում, ծնվել, ինչ որ մի բանից դեպի առաջ, հալելույա։ Երբեք չմնաս դրա մեջ։ Եվ այսպիսով Հոբը դուրս եկավ, դու էլ դուրս կգաս։ Հոբի խոսքը նորից կարդում եմ, ասում է, ինչ ասում Հոբը, տեսեք, այսօր ես կարդում եմ Հոբի տեղը։ Եվ հիմա հոգիս թափվում եմ ներսում, ինձ բռնել են տրտմության օրերը։ Գիտեք ինչ տրտմության օրերը Սետրակ Միսակ Հապետնակովի համար էր, Դանիելի համար էր, Հովնանի համար էր, Աբրահամի համար էր, Հիսուսի համար էր, Պողոսի համար էր, Պետրոսի համար էր ու քեզ համար էլ է։ Տրտմության օրերը, որ բռնում են, դա չի նշանակում պետք է բռնված մնաս, Տերը ազատում ամեն կապանքներից։ Հալելույա։ Աստվածաշնչի մեջ գրված է, ավետարանի մեջ, ձեռքերդ կդնեք հիվանդներին, նրանք կարողանան։ Գիտեք, քո ձեռքերի մեջ չկա ինչ-որ մի բան, բայց կա տիրոջը, եթե դու խնդրում ես։ Գիտեք, շատ հազվադեպ է, մեր ազգը, գիտեք ինչ ենք տեսել, իրար հետ կանգնած ինչ-որ բան պահանջում են, իրար հետ կանգնած ինչ-որ մեկին պաշտպանում են, բայց շատ քիչ է լինում, իրար հետ կանգնած ձեռքի բռնած քոչարի են պարում։ Գիտեք, եկեք ցույց տանք այս երկրում, որ իրար ձեռ բռնած կարելի է աղոթել։ Տիրոջը ու մեր երկիրը պետք է դուրս գա գետի փորից, հալելույա։ Եվ դու պետք է դուրս գաս։ Եկեք վերցեք մեկը դյուսի ձեռքից, եւ ես աղոթքեմ այսօր բարձրացնելու հենց քեզ համար։ Գիտեք, ես քո կետը չգիտեմ ով է, քո կրակը չգիտեմ ով է, քո այրուսը չգիտեմ ով է, բայց դու գիտես։ Պարզապես հրճակի, որ դրանից դուրս ես գալու։ Այս աղոթքի ժամանակ ասա, Տեր իմ Աստված, ողորմությունդ բեր եւ ինձ հանրիստանից։